Շնորհակալություն, հարգելի խորթան, հարգելի գործընկերներ, քેલી քաղաքացիներ։ Ես նախագծի մասով իմ տեսակետը հարց ու պատասխանի ձևաչափով արդեն հնչեցրեցի։ Իսկապես, պան բա Բաբաջանյան, երիտասց ճիշտ եք, այս ամենը նոր չէ, եւ համայնքապետերին եւ մնացած բոլոր կոռուպցիայով զբաղվող տարբեր պաշտոնյաներին մենք այս 3 տարիների ընթացքում ներել ենք, չենք նկատել, թողել ենք, որ շարունակեն։ Դուք՝ մի ընդհատեք։ Իսկ հիմա ուզում եմ ես բարձրաձայնել Գեղարքունիքի մարզի Մասրիկ եւ Կախակն համայնքների բնակիշների բարձացված հարցի մասին։ Երեք նրանք ճանապարհն էին փակել իրենց ավտոճանապարհը եւ պահանջում են արդեն մոտ 2 տարի, որ ավտոճանապարհը որևէ կարխավիճակով ընդգրկվի, որևէ պետական ծրագրում եւ գոնե ոչ հիմնանորոգման, ապա կիսանորոգման հնարավորություն ստեղծվի։ Ես այս հարցով 2019-ին դիմել եմ տարածքային կառավարման նախարարություն 2020-ին -21 21-ին եւ ամեն տարի ստացել եմ պատասխան, որ բավարար ֆինանսական միջոցներ չկան։ Ես 21 թվականին ընդարձ համնանորոգման ենթակայ ավտոճանապարների ընտրությունը գրվել է որ իրականացվում է ճանապարհների տեխնիկատնտեսական վերլուծության ու գնահատման արդյունքներից ելնելով եւ կրկին ել ստացվում է որ մերժում ենք ստանում եւ այդ ճանապարհը երկար ժամանակ չլինելու նորոգված։ Ես ուզում եմ այս հայտարարությամբ նաեւ բացահայտնել քաղաքացիների դժգոհությունը, ովքեր որ ուզում են լսելի լինել եւ հանրային կյանքում ունենալ իրենց լսելի խոսքը մասնավորապես որ վաղուց արդեն Մասրի քաղաքը այս հատվածը դարձել է ճահանամերց գոտի ուղիղ շրջան նշանառության տակ ադրբեջանական եւ ստացվում է որ մենք որովեգեր այս նայ վիրողությունը հաշվի չենք առնում եւ առաջնահերթությունները գնահատելու ժամանակ ըստայտության տրվում են այլ համայնքերին եւ ճահանամերց համայնքերի ավտոճանապարհները այլեւս կառավարությունը չի դիտարկում առաջնահերթ։ Շնորհակալություն։